Tigranian մեկ շենքի հարտանիքը վերանորոգվում է։ Վերանորոգման աշխատանքներն իրականացվում է Tigranian մեկ համատիրության կողմից։ Բնակիչների խոսքերով տանիքը գտնվում է ոչ բարվոք վիճակում։ Նա մանավանդ կապված Գառնան Հալոցքի հետ ջուրը հասնում է մինչև շենքի 7-րդ հարկ։ 8-րդ հարկն կաթմա, 9-րդ հարկն կաթմա, մինչև 7-րդ հարկ կաթմա։ Շենքի տանիքը վերջին անգամ կապիտալ վերանորոգվել է ավելի քան 30 տարի առաջ, եւ այս տարիների ընթացքում անձրևաջրերն ու հալոցքաջրերը իրենց քայքայիչ գործն արել են։ Հաստի թղիա տանիք է, տարիների ընթացքում համատիրությունը իր ուժերով փորձել է ընթացքում առաջացած խնդիրները իր ուժերով լուծում տամ։ Հիմա այսօր հասել ենք մի հանգրվանի, որ այլընտրանք չունեինք, մեծ ծավալի նորոգման աշխատանքներ ենք սկսել, համատիրություն սեփականատեր փոխ համաձայնության։ Տիգրանյան մեկ համատիրության կազմում ընդգրկված է համանուն հասցեն կրող միակ բազմաբնակարան շենքը։ Համատիրության անդամները գիտակցում են, որ իրենք են իրենց շենքի տերը։ Սկսել ենք վերանորոգման աշխատանքներ մեր համատիրության նախագահի գլխավորությամբ։ Աշխատանքները ընթանում են որակով, լավ կարգով, շուտով կմոտենանք ավարտին։ Ոչ մի տարբերություն չկա անկախ են կամքից, որ հարգի ապրողներ են։ Բնակիչները միամուր, միմյանց օգնելով, ձեռ մեկնելով անում ենք։ Ես զոդող եմ, իմ աջակցությունն եմ ցույց տալիս, ուրիշ շենքի բնակիչ եմ, 8-րդ հարկում ենք ապրում, բոլորս հավաքվել ենք, միասին օգնում ենք իրար, որ մեր տանիքը վերանորոգենք։ Այստեղ տեղին է գյուղ կանգնի Գերանկը կոտրի ժողովրդական խոսքը, իսկ տանիքը վերանորոգելու համար համատիրության նախագահի եւ անդամների կողմից հաշվի են առնվել բազմաթիվ հանգամանքներ։ Կան դեպքեր, որ հնարավոր է, որ տվյալ սեփականատերը վարձերի հետ, սպասարկման վարձերի հետ կապված խնդիրներ չունենա, այս դեպքում մենք ուրիշ տարբերակ ենք ընտրում, նա իր մասնակցությունը բերում է իր աշխատանքով եւ իր սպասարկման վարձից հաշվի առնելով հետագա ամիսների համար ինքը վճարումներ չի կատարում։ Այն կարծիքը, որ իր մեկ շենք ունեցող համատիրությունը չի կարող գոյատևել, Տիգրանյան մեկ համատիրության օրինակով կարելի է բացառել։ Իսկ մեր այն հարցին, թե ինչպես է համատիրությանը հաջողվում նման մեծածավալ աշխատանքներ իրականացնել, համատիրության նախագահը եւ ներկա անդամները բացատրեցին, որ դա ընդամենը կազմակերպված աշխատանքի արդյունք է։ Տաթևիկ Ղազարյան, Նարեկ Լալայան, Միքերուստա ընկերություն։